Ես իմ է, անցավ կյանքներիս կեսը, հլը չեն ուզում բացեն կրկեսը։ Ես ծաղրածուի գործն էլ գործի, առավոտից ներկը կսում ես դեմքիդ, հակնում ես ես կոշիքները լենքիդ, ամեն տեսնողին բարևում, ժպտում, բշտենել չես կարահանես ծպտում։ Ժողովուրդը պիտի չիմանա, որ ծաղրածուն ուտում անդամենը հաց ու մածու։ Այն ժամանակ լավ էր, ցիրկը գործում էր, ամեն մեկը իր համարը փորձում էր, դուրս էին գալիս արենա, թե չէ, ժողովուրդը հրճվանքի մեջ էր։ Հիմա կարմիրքից սրբելու ժամանակ չունենք։ Առավոտից իրիկուն մանկական սրճարան, իրիկունն էլ ջարդված քեզ գցում ես ննջարան։ Բա հետիս խաղավարը, այն օրը կանչեցի ես կողքի տաղավարը, տաղավարի բան խոսանք, ջոկեմ խաղերա տալիս, ուզումա թռնի, նենց էլ ճարպիկա, նրանով կբռնի, ասի լսի, դու խաղավար ես թե ֆոկուսնիկ, դե օրերով չկա, մեկ էլ հանկարծ կբուսնի, բայց եթե ի՞նչ, ինձ գժվացնում է ես քաղաքական շոուն, հետո էլ մեր անունն ա դուրս եկել կլոուն, չէ, ես գործն էլ գործ չի։